Գուալտերոյի երազները, իտալական հեքիաթ։ Մի ժամանակ Ֆլորենցիայում Գուալտերո անունով մի երիտասարդ ազնվական էր ապրում։ Նա առողջ էր, գեղեցիկ և ոչ աղքատ։ Ինչպես ասում են, բարեկամները նրա համար չէին անհանգստանում, իսկ թշնամիները նախանձում էին։ Բայց և այնպես, եթե Գուալտերոն մի քիչ ավելին պատմեր իր մասին, ապա բարեկամները կտխրեին, իսկ թշնամիները անմիջապես կուրախանային։ Եվ դա միայն այն պատճառով, որ դժբախտ Գուալտերոն ամեն գիշեր սարսափելի երազներ էր տեսնում։ Բանը հասավ այնտեղ, որ նա վախենում էր քնել։ Ձիով զբոսնելուց հետո նա հոգնածությունից ճոճվելով գնում էր պարահանդես, պարահանդեսից հետո նորից գնում էր զբոսնելու, բայց առանց քնելու մարդն ապրել չի կարող։ Ի վերջո Գուալտերոն հնձած խոտի նման փլվում էր անկողնում։ Այստեղ էլ նրան սկսում էին տանջել մղձավանջային երազները։ Գուալտերոն երազի մեջ ճչում էր, քրտնքի մեջ կորչում, արթնանում էր տնքոցով ու չէր կարողանում այլևս քնել։ Մի անգամ երիտասարդին այցի եկավ իր հոր վաղեմի ընկերը, Սինյոր Ռիկարդոն։ Սինյոր Ռիկարդոն ապրում էր իր մերձաքաղաքային տանը, աղմկոտ Ֆլորենցիայից հեռու, և շատ քիչ էր քաղաք գալիս։ Նա այնպես սիրալիր խոսեց Գուալտերոյի հետ, որ սա նրան պատմեց իր դարդը։ Երիտասարդին ուշադիր լսելով, Սինյոր Ռիկարդոն ասաց. «Գիտես ինչ, իմ առանձնության մեջ ես շատ հին ձեռագրեր եմ կարդում, և այդ ձեռագրերից սովորել եմ այնպիսի գաղտնիքներ, որ ուրիշները չգիտեն։ Ոմանք ինձ կարող են կախարդ անվանել, բայց դա այդպես չէ, չէ որ ես իմ կարդացածներից երբեք չեմ օգտվել։ Բայց քո հորը սիրել եմ եղբոր պես, իսկ քեզ սիրում եմ տղայիս պես։ Դրա համար էլ կփորձեմ օգնել։ Լսիր, սպասիր մինչև այն գիշերը, երբ լուսինը նորում է, և անտառից պոկիր ձարխոտի 3 տերև։ Դրանցից մեկը գցիր հոսող ջրի մեջ, մյուսը ոսկլտացող կրակի մեջ, իսկ 3-րդը քնելուց առաջ դիր բարձիդ տակ։ Ինչպիսի երազ էլ որ տեսնես, չվախենաս։ Երազի մեջ եղիր նույնպիսի քաջ, ինչպիսին կյանքում ես։ Մի ուրիշ բան էլ, դու ինքդ գիտես, որ ամենասարսափելի երազի մեջ էլ մեզ երբեմն ինչ-որ լավ բան պատահում է։ Մատդ կպցրու այդ լավ բանին ու ասա. քեզ որ տեսնում եմ երազում։ Լավ կլինի, որ գաս, երբ լինեմ արթուն։ Ահա այն բոլորը, ինչ կուզենայի քեզ խորհուրդ տալ, իսկ հիմա կտեսնենք, թե ինչ կլինի։ Այդ ասելով Սինյոր Ռիկարդոն մնաս բարով ասաց իր ջահել բարեկամին և գնաց։ Գուալտերոն ճշտությամբ կատարեց այն բոլորը, ինչ ասել էր Ռիկարդոն։ Եվ այդ նույն գիշերը նա մի այսպիսի երազ տեսավ։ Նա հայտնվեց մի մեծ ու լուսավոր շքեղազարդ դահլիճի պարահանդեսում։ Հավաքվել էին ոտքից գլուխ պճնված տիկնայք ու պարոններ։ Բոլորը երգում էին, պարում, ծիծաղում, բայց հենց Գուալտերոն մոտենում էր նրանց, սրանք մի կողմ էին քաշվում, կարծես ինքը քոսոտ մի շուն լիներ։ Կանայք ու աղջիկները զզվանքով շտապ քշտում էին շրջազգեստի փեշերը, իսկ տղամարդիկ առաջ էին սողում նրան քացով խփելու համար։ Ախ, Գուալտերոն զգում էր իր ոչնչությունը և շատ դժբախտ էր։ Հանկարծ պարահանդեսի մասնակիցներն աղոթացան և Գուալտերոն հայտնվեց մի բարձրահասակ սինյորի առաջ։ Դահլիճը շատ լուսավոր էր։
բայց Գուալտերոն ինչքան էլ ճիգ գործադրեց, չկարողացավ տեսնել այդ մարդու դեմքը։ Նա այնքան սարսափելի էր, որ երիտասարդը ամբողջովին ծածկվեց սառը քրտինքով։ Մարդը խուլ ձայնով ասաց. «Ժամանակն է արդեն այս արարածին վերջ տալ»։ Նա ոսկե պատյանից դուրս քաշեց բռնակը թանկագին քարերով զարդարված թուրը և Գուալտերոն կախարդվածի նման չէր համարձակվում հայացքը թրից շրջել, որը դանդաղ իջնում էր իր գլխին։ Մի պահ ևս և մահացու հարվածը կիջներ։ Այդ պահին Գուալտերոն հավաքեց իր ամբողջ արիությունը, առաջ նետվեց, մատը կպցրեց թրի փայլուն ծայրին ու ասաց. «Քեզ որ տեսնում եմ երազում, լավ կլինի, որ գաս, երբ լինեմ արթուն»։ Իսկույն ամեն ինչ անհետացավ։ Դահլիճի լույսերը մարեցին, այնտեղ եղած մարդիկ կարծես հալվեցին, թուրը փայլփլեց ու անհետացավ։ Գուալտերոն հանգիստ քնեց մինչև լույս։ Իսկ առավոտյան Գուալտերոն չէր կարողանում հավատալ իր աչքերին։ Թանկարժեք քարերով զարդարված փայլփլուն թուրը կախված էր իր գլխավերևի պատից։ Հաջորդ գիշեր երազում Գուալտերոն տեսավ, որ ինքը հետապնդվող նապաստակի նման վազում է անծայրածիր դաշտով, իսկ իր ետևից սևաթույր ձիու վրա նստած, նիզակը հորիզոնական բռնած և օդի մեջ թիկնոցի փեշերը ֆռֆռացնելով արշավում էր մի ձիավոր։ Երիտասարդի ոտքերը արդեն ծալվում էին, սիրտը այնպես էր տրոփում, որ կպչում էր կողոսկրերին։ Ձիավորը հասավ։ «Վերջ, իմ վերջը եկավ», մտածեց տղան, չոքեց գետնին և սպասեց բախտի քմահաճույքին։ Այնտեղ նա հանկարծ հիշեց սինյոր Ռիկարդոյի ասածը։ Գուալտերոն ոտքի թռավ և շուռ եկավ հետապնդողի կողմը։ Ձիավորի դեմքը ծածկված էր թիկնոցով, բայց ձին, Սուրբ Տիրամայր, որքան հմայիչ էր այդ ձին։ Սևաթույր, առանց որևէ բծի, բարակ ոտքերով, փարթամ բաշով։ Գուալտերոն մատը կպցրեց ձիուն և արագ արտասանեց սինյոր Ռիկարդոյի սովորեցրած հմայական խոսքերը։ Նորից ամեն ինչ անհետացավ։ Գուալտերոն արթնացավ միայն առավոտյան։ Նա նայեց շուրջը, ոչինչ չէր փոխվել, բայց այ լուսամուտից դուրս նայեց, տեսավ բակում սմբակներով գետնին է դոփում սևաթույր բարակ ոտքերով փարթամ բաշով ձին։ «Ինչի՞ս է պետք ձին, ինչի՞ս է պետք թուրը», բացականչեց Գուալտերոն։ «Չէ որ ես չեմ մտածում զինվորական փառքի մասին, ուզում եմ միայն հանգիստ լինել, իսկ երազները առաջվա նման էլի տանջում են ինձ»։ Բայց և այնպես նա որոշեց մի անգամ էլ կատարել սինյոր Ռիկարդոյի խորհուրդը։ Երբ քնելու ժամը եկավ, նա իր բարձի տակ դրեց ձարխոտի ճյուղը։ Այդ գիշեր նա երազում տեսավ, որ թափառում է խավար քարայրում։ Ուզում է քարայրից դուրս գալ, բայց ելքը չի գտնում։ Մի կողմ է գնում, ճակատը խփում է խուլ պատին, մյուս կողմն է գնում, նորից փակուղու մեջ է ընկնում։ Նրան թվում էր, թե ինքը հավիտենական ապրել է այդ ցածրիկ կամարների տակ։ Բռունցքը արած ձեռքերը հուսահատորեն խփում էր պատին։ Պատի քարերը ետ են քաշվում և Գուալտերոյի վրա սկսում է թափվել փայլփլող և շլացնող մի ամբողջ հարստություն։ Ոսկե դրամներ, սունդուկներ, զմրուխտներ։ Հարստության հոսքից Գուալտերոն գետնին է գլորվում և այդ բոլորը սկսում է կիտվել նրա վրա։ Թանկարժեք իրերի կույտի տակ շնչահեղձ լինելով, տղան վերջին ուժերը հավաքելով գոռում է իր աղերսանքը։ Ասում է հմայական բառեր։ Առավոտյան Գուալտերոն հազիվ էր բացել աչքերը, երբ իսկույն կկոցեց։ Արևի ճառագայթներն ընկնելով շլացնող ակնեղենի վրա, սենյակը լցրել էին գունագեղ փայլերով։ Ցորենի շեղջի նման գանձը կիտված էր նրա սենյակի կենտրոնում։
Գուալտերոն անկողնու մեջ արմունկների վրա բարձրանալով շշմած նայում էր կարմրին, կանաչին ու դեղնին տավող լույսերին։ Հանկարծ դուռը թակեցին։ Գուալտերոն դեռ չէր հասցրել մտեք ասել, երբ դուռը կամացուկ բացվեց եւ սենյակ մտավ փոքրիկ ամբարտավան կեցված կնդունած մի մարդուկ։ Նա այնքան երկար մորուք ուներ, որ ավելի նման քսվում էր հատակին։ Իսկ քիթը նման էր եղևնու կոնի, աչքերը ոնց որ զույգ շաղափիկ։ Մարդուկը այնքան շքեղ էր հագնված, որ պալատական ուզածդ պճնամոլի նախանձը կշարժեր։ Թեև շատ զարմացավ Գուալտերոն, բայց եւ կարողացավ ծիծաղը զսպել։ Իսկ մարդուկն այդ միջոցին սկյուռիկի նման ճարպկորեն մագլցեց մահճակալի ոտնի վեր եւ հայտնվեց Գուալտերոյի ծնկի վրա։ Այդ բարձր տեղից նա գլուխը խոնարհեց եւ խոսեց ականջ ծակող ձայնով. «Սինյոր Գուալտերո, իմ տերը, նորին մեծության երազների երկրի արքան, խիստ անհանգստացած է այն ամենից, ինչ կատարվում է իր թագավորության մեջ։ Դուք յուրացրել եք մի այնպիսի գեղեցիկ թուր, որը կարող է գոյություն ունենալ միայն երազում։ Դուք տարել եք մի ձի, որը սլանում է մտքից էլ արագ։ Իսկ այս գիշեր դուք հափշտակել եք թագավորի գանձարանը։ Եվ գանձարանը հիմա դատարկ է ինչպես նորածին երեխայի քունը, որը դեռ երազ տեսնել չի կարողանում։ Այդպես շարունակել չի կարելի։ Իմ արքան ինձ ուղարկել է, որպեսզի պայմանավորվենք ձեզ հետ»։ «Ահա թե ինչ», կատաղությունից գոռաց Գուալտերոն։ «Իսկ ձեր արքան ինչպես է վարվում այն խեղճ մարդկանց հետ, որոնք իրենց կամքից անկախ ընկնում են երազների թագավորության մեջ։ Վերջապես ես հաշիվներս կմաքրեմ նրա հետ։ Քանի տարի է ես վախենում էի աչքերս փակել, իսկ հիմա երբ ես քուն մտնեմ, թող քո արքան վախենա, վախից թող դողա։ Նա ով պարում է, պետք է վճարի պարկապզուկ նվագողին, ով սեխը կտրում է, պետք է գնի, ով կթում է, նա էլ պետք է կովին կերակրի։ Դեռ չի եղել մի շուն, որ ինձ կծի եւ աքացի չստանա։ Իսկ ձեր արքան դաժանորեն ծվատել ու տանջել է ինձ, սրտիցս արյուն է խմել, աչքերիցս արցունք է բերել։ Կրետի բուն, ահա թե ինչ է ձեր թագավորությունը։ Ձեր գետերում հոսում է ոչ թե մոռացության քաղցր ջուրը, այլ սոխի հյութը»։ Այստեղ Գուալտերոն կանգ առավ, որ շունչ քաշի։ Այդ միջոցին մարդուկը, որ կծկվել էր խոսքերի տարափից, արագ վրա տվեց. «Բայց իմ թագավորը խոստանում է այլևս վատ երազներ չուղարկել ձեզ»։ «Հա, շատ էժան է ուզում ինձնից պրծնել», պատասխանեց Գուալտերոն։ «Դե որ այդպես է, մենք կարող ենք ուրիշ կերպ պայմանավորվել», ասաց դեսպանը։ «Դուք կտաք այն բոլորը, ինչ իմ թագավորից վերցրել եք, եւ կերդվեք, որ այլևս նրանից ոչ մի բան չեք տանի։ Իսկ դրա փոխարեն թագավորը խոստանում է ձեզ ուղարկել ամենաընտիր երազները, այնպիսիներից, որ սիրում է ինքը անձամբ տեսնել»։ «Համաձայն եմ», ուրախացած պատասխանեց Գուալտերոն։ «Դե ուրեմն ամենահաճելի երազները ձեզ», ճստաց մարդուկը եւ վարգենապես անհետացավ։ Նրա ետևից էլ անհետացան թանկարժեք քարերը, թուրը եւ ձին։ Այդ ժամանակից սկսած Գուալտերոն արդեն ապրում էր խաղաղ ու հանգիստ։ Նրա օրերն ուրախ էին անցնում, իսկ երբ պարկում էր քնելու, նախորոք ուրախանում էր տեսնելիք երազներից։ Երազները իսկապես որ շատ էին հաճելի։ Երբեմն այնքան ծիծաղելի էին, որ ցերեկները մտաբերելով տղան սկսում էր ծիծաղել։ Իսկ երբեմն երազներն այնքան հիասքանչ էին լինում, որ նա չէր ուզում արթնանալ։ Այդպես անցավ 3 տարի։ Եվ ահա, մի անգամ երազում Գուալտերոն իրեն տեսավ ծաղկած մարգագետնում։ Կողքից քայլում էր մի աղջիկ։ Գուալտերոն երբեք այդքան երջանիկ չէր եղել։ Նա լսում էր աղջկա քնքուշ ձայնը, նայում էր ճառագայթող աչքերի մեջ եւ զգում, որ իր սիրտը տաքանում է ջերմագին սիրով։
Հանկարծ հիշեց, որ դա միայն երազ է։ Շատ տխրեց։ Ասաց. «Կամաց քայլենք։ Ես վախենում եմ, որ երբ հասնենք մարգագետնի ծայրին, դու կանհետանաս։ Ես միշտ ուրախությամբ էի սպասում ցերեկվա գալուն, բայց հիմա կուզենայի, որ այլևս երբեք արևը չծագեր եւ գիշերը չվերջանար։ Մի խոսքով, ես քեզ սիրում եմ»։ «Բայց չէ՞ որ դու կարող ես այնպես անել, որ մենք այլևս չբաժանվենք», ասաց աղջիկը։ «Ինչու ես հապաղում։ Շուտ արա, մատդ կպցրու ինձ եւ արտասանիր քո կախարդական խոսքերը»։ «Բայց ես երդվել եմ ձեր թագավորին, որ իր թագավորությունից այլևս ոչ մի բան չեմ տանի»։ «Բայց միթե ես ինչ որ բան եմ», զարմացավ գեղեցկուհին։ «Ես թեթևամպ եմ, որ հալվում է բարձունքներում, երազային անուրջը, որ ցրվում է արշալույսին։ Եթե մատդ կպցնես ինձ, ես կդադարեմ որևէ բան լինելուց։ Ես կլինեմ քեզ սիրող մի կենդանի աղջիկ»։ «Դու ինձ սիրում ես», բացականչեց Գուալտերոն։ Աշխարհում ամեն ինչ մոռանալով նա պինդ փաթաթվեց իր սիրած աղջկան ու ասաց. «Քեզ որ տեսնում եմ երազում, լավ կլինի, որ գաս, երբ լինեմ արթուն»։ Երկնքում հալվող ամպը, երազային անուրջը դարձավ իրական։ Գուալտերոն ամուսնացավ աղջկա հետ։ Նրանք ապրեցին ուրախ ու երջանիկ։ Բայց զարմանալի բան, այդ ժամանակվանից սկսած Գուալտերոն այլևս ոչ մի երազ չէր տեսնում, ոչ լավ, ոչ վատ։ Երևի երազների երկրի թագավորը իր պահակներին հրամայել էր տղային ներս չթողնել իր սահմաններից ներս։ Բայց Գուալտերոն չէր տխրում։ Չէ՞ որ նրա հետ էր այն աղջիկը, որին տեսավ երազում, եւ սիրեց ընդմիշտ, մեծ ու լուսավոր սիրով։